Dacă zucă pe acum, acvariul nere hens cravatit. O ceamba, nu ne na, nasosov, jur, ghișețerec, așhatul ma hens bațma, lre, honav jură. Քնելու հնարավորություն չունեմ։ Գիշերն էլ դուս եմ, բա ամառ ամբողջ օրը դրանն եմ նստում, ամանչում եմ։ Լորի հեռուստաընկերության Մունետիկ լրատվականի թեժգծին զանգահարած Գյուլնար Հակոբյանը բնակվում է Վանաձորի Կարեն Դեմիրճյան 25 հասցեում։ Թեժգծի նահազանգելու, ապա եւ հեռուստաընկերություն այցելելու պատճառը ոտնահարված իրավունքներն է։ Տարեց կնոջ խոսքով 3 տարի է իր բնականոն կյանքը խաթարվել է։ Պատճառը հարևանն է Արթուր Խաչատրյանը, ով շենքի առաջին հարկն օգտագործում է ձկնաբուծության նպատակով։ Տիկին Գյուլնարան ասում է, ջրի պոմպը միացնելուն պես բնակարանը խոնավանում է։ Գիշերվա ժամը 2-ից հետո էլ տանն անհասկանալի միանվագ ցայներ են լսվում։ Հնարավորություն տա ես իմ տանն ապրեմ, այդ լսող սարքը հանի, այդ նասոսը հանի, իսկ եթե չի հանում, թողի չխանգարի։ Էլ ո՞նը, էլ ինչը, բա լսում եմ, ինչ խոսում եմ լսում։ Հնար չկա, որ մի բան խոսամ։ Հերախոսը զանգը գալիս է, թե չէ ինքը նասոսի աշխատանքը անջատում, լսում նորից միացին։ Ըստի քնեմ է, նասոսը նենց պահում է։ Գլուխս մարոզ ընգր, քաչալացել եմ, ահա։ Ձկան հոտից ու կեղտին։ Սա դեռ ամենը չէ։ Տիկին Գյուլնարան պնդում է, որ հարևանը լսող սարք է տեղադրել իր տանը, նախապես տեղյակ լինելու իր ձեռնարկած քայլերի մասին։ Ես մի խոսում եմ, ինքը լսում է։ Ես քեզ հետ խոսում եմ, ինքը լսում է։ Ինքը ունի նասոս, լսող սարք, խանութ բան է ձկների համար։ Չեմ կարող մեկի հետ հեռախոսով խոսամ։ Մնելտեն մեմ անջատում եմ, լսում նորից բալը։ Ընդամենը 17-18 տարեկան երեխա է։ Այդ նասոսն աշխատացնողը լսող սարքն էլ հետ է։ Նոր ես ընդե բան եմ անում, դիմումն եմ գրում, ես գումա որ բան եմ անում։ Տակից թխկացնում եմ։ Որտե գնում եմ տակից թխկացնում, ինձ գժվացնում է, էլ ինձ գիտի ես մեծ կնիկ եմ, կգժվեմ, ինքն էլ կուրախանա։ Բազմից է դիմել հարևանին, այլ տարածքում ձկնաբուծությամբ զբաղվելու համար, սակայն մերժվել է։ Ասում է, էլտեղ չի մնացել, որ դիմում չուղարկի։ Տեղյակ է եւ Վանաձորի քաղաքապետարանը, եւ Լոռու մարզ պետարանը, եւ մարդու իրավունքների պաշտպանը, եւ Հայաստանի Հանրապետության դատախազությունը, անգամ նախագահ Սերժ Սարգսյանը։ Հնարավորություն տա, ոնց որ մինչեւ 13 թիվն եմ ապրե, ոնց էլ հիմա ապրեմ։ Թող վերացնի այդ անտերը, թող այնքան տերիտորիա ունի, այս փողոցի կես մասը հիրանն է։ Քիչի տանում որ բերել է իմ տան տակը, ամբողջ հանրապետությունը իմ դուշմանն է, ղեկավարությունը, որտեղ գնացել եմ նույն։ Մեր նկարահանող խումբը եղավ նաև Արթուր Խաչատրյանին պատկանող մթերային խանութում։ Մեզ տեսնելուն պես վերջին իսկինը կռահելով այցի նպատակը ասաց, որ ամուսինը խանութում չէ։ Ավելին սկսեց վիճաբանել մեր նկարահանող խմբի հետ եւ հրաժարվեց տրամադրել ամուսնու հեռախոսահամարը։ Միշտ տեսանյութը մոնտաժվում էր երեկոյան հեռուստաընկերություն այցելեց Արթուր Խաչատրյանը։ Նա նշեց, որ Գյուլնար Հակոբյանը զրպարտում է իրեն։ Ինքը նշյալ հասցեում երբևէ ձկնաբուծությամբ չի զբաղվում եւ չի զբաղվել։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լորի հեռուստաընկերություն։